հարցել է։ Չգիտեմ ինչ թևերի մասին է խոսքը, առհասարակ ինձ թվում է դա նորմալ պրակտիկա է, մամուլը նմանատիպ լուրեր է տարածում եւ մեկ-մեկ ինձ թվում է, որ այդ լուրերը շատ ավելի հետաքրքիր են եւ այսպես ասած շատ տրենդային սերիալներից նույնիսկ ավելի մեծ ինտրիգներ են պարունակում, բայց իրականությունը մի փոքր այլ է, ես կարծում եմ կառավարությունը մեկ թիմ է գործում, որպես մեկ թիմ է գործում, լինում են հարցեր, որոնք որ մի խումբ մարդիկ են իրար հետ համակարծիք լինում, այլ հարցերի շուրջ, այլ խումբ մարդիկ են իրար հետ համակարծիք լինում, բայց որ ասեմ ինչ որ տենց հստակ խմբավորումներ կան կառավարության ներսում, ես ամենավերևս այդպիսի բան չեմ նկատի։ Պարոն Ավինյան նախագահը արդեն ստորագրել է